Jesus, Leon Martin, imagem, né? E eu gosto sim, eu resto no entanto, me conhece E ele chantar se tivesse logo matado nessa, ele ir cuidar que não vou ter carinho no outro. Pique para o no dedo não vou ter muito antes carinho no tal levado a trilha, não vou no cheio da tarum. Tá dor se cam dor se para se for harivani. E ele chaira moti com que ele chaira, vou ir a ele tam a menor chau menia. Tete vi a ele trouxe a tsina e ele tete vej. Inca me nasce lá aí, tu não am vou chau no dia dem cai. Inca aí a tu vai ter que me nasce lá dor se. Իրանքերը բարձրացել է դուն, չգիտեմ իր պապային ոնց է ներկայացրել, ու ինքը հետևով կանգնած, հետո մենք տեսանք ամառը նկարածները։ Մեջքի վրա կանգնած, ինքը գալիս է այդպես խփում է երեխային մեջքից, ու այդ մի կերպ երեխան փախում է մեջքից հարվածում է գետնին ակցում։ Ուշա գնացան ինքն, ոնց որ մենք տեսնում ենք, ու այդքանից հետո գլխից բռնում է երեխան ոչ մի բան չի զգում։ Նորից դեմքին մի քանի անգամ հարվածում է, ու մի կերպ գնալով ինքը որ հելնում է, որ փախնի, ինքը հետևից քարով էլի խփում է, այսինքն ամբողջ ձեմ դեմքը ուրած ու արում դրի դեմքը, չեն կարողանում այդ արումը դադարեցնել, մի կերպ շտապ օգնություն զանգել ենք եկել, հազիվ հասել ենք հիվանդանոց, ու պարզվել է, որ քթի կոտրված, մեջքի տրավմա, թոքերի, շնչառություն նորմալ չի կարում շնչի երեխային, ամբողջ ոտքերը ցավում է, գլխուղեղի ցնցում, ու իրանք ընդհանրապես մի անգամ գոնե չեկան դուրը բացեն, տեսնեն երեխան ոնց է, տեսնելով, որ շատ վատ է, չի կարում շարժվել երեխան, ու մի հատ էլ դուրս են գալի, ասում ենք խես սենց բան արել, ասում է լավ եմ արել, մի հատ էլ ինքն է մումնատ գարի, որ հենց տենց էլ պետք է լիներ, ոնց որ շանկցես գետին ու ծեցես, չգիտեմ, ես ուզում եմ անպայման, ուզում եմ ինքը անպատիժ չմնալ, մենք այսօր ամբողջ օրը հիվանդանոց դեմ ենք, բայց ինքը ազատության մեջ, որ դիմել ենք ոստիկանություն, ոստիկաները մի անգամ չկան տեսնեն ինչ եղավ, կամ մի հատ այդ մարդուն բռնեն, տանեն տեսնեն ինչ է արել, ինքը ազատ իր համար աշխատում է, էլի գնացել է աշխատանքի, իր գինը կողքի շենքում մի անգամ չկա, մտնի տուն, տեսնա իմ երեխան ոնց է, ես ու Վահագը խաղում ենք, իր աղբերը եկավ կանչեց տուն Սերոժիկը, այդպես Վահագին ասեց, որ գնաս տուն, էլի կգաս, Սերոժիկը ասեց, դու ով ես, որ իրան ասես գա, թե չգա, այդ ինձ քֆուր տվեց, այսինքն խելոք մնա, հետո մի քիչ ժամանակ անցավ, ես ու Վահագը խաղում ենք, իր Սերոժիկի պապան եկավ, ինձ ծեծեց, կցրեր գետնին, ծեծում էր։